Ժող ջան, մինչ վիդեոյին անցնելը կուզենայի խնդրեի, որ անպայման լայք դնեք այս վիդեոյին ու բաժանորդագրվեք իմ ալիքին, քանի որ իմ ալիքը նոր է ստեղծվել, ձեր ամեն մի լայքն ու բաժանորդագրությունը հիմա շատ կարևոր է ալիքի համար։ Շնորհակալություն, բարի դիտում։ Բարև հայեր ջան, ձեր հետ ինչպես միշտ ես եմ Գև Գեյմսը, ու այսօր ես մի հատ հետաքրքիր գյուղի տեղ եմ իմացել, ասում են, որ ստե ինչ-որ անոմալիաներ են կատարվում, ու էլի եսիմ ինչ-որ բաներ, բայց ես որ ճիշտ ասեմ, դրանց չեմ հավատում, դրա համար այսօր եկել եմ, որ ստուգեմ։ Հեսա, հայեր ջան, էս գյուղը լրիվ մեր գյուղի նման ա, սաղ տները, բան, սաղ իրար նման են ու իրար տեղն են։ Հեսա, էսի օրինակ իմ տունն ա, հələ եկեք մտնենք ներս։ Հեսա, ստե ժիտիլ կա, բարև, ժիտիլ։ Ժիտիլ։ Ժիտիլ, խի՞ չես խոսում։ Ժիտիլ։ Լավ, եկեք գնանք, կարող է ժիտիլի ուղղակի չի սիրում խոսալ։ Եկեք գնանք, էս մյուս տունը մտնենք։ Էս իմ հարևան ժիտիլի տունը։ Հեսա։ Սոնց դե ժիտիլը նորմալ ա։ Ժիտիլ։ Ժիտիլ։ Ժողովուրդ, դե ժիտիլն է չի խոսում։ Բա ինչ անենք։ Լավ, ժող ջան, հələ եկեք ելնենք, ուրիշ տներ գնանք, կարող է էս երկու ժիտիլն են սենց։ Լես այս դուռը փակենք, ուր գնանք, եկեք գնանք էն մի տունը, որը բայց։ Էս ինչ շենք ա, ժողովուրդ։ Այ, էսի հետաքրքիր ա, եկեք գնանք էս շենքը ուսումնասիրենք հələ։ Ժողովուրդ, էս ինչ ա։ Էս ինչ հող ա։ Այս ներկա յանվարն է էլի։ Լավ, էլի գիտեն, հավատալու եմ։ Էս ինչ ա գրած էս սրա վրա։ Եվ նա հետևում է քեզ։ Վայ, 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 վախեցա։ Ժողովուրդ, էս ում տեղն են մեզ դրել, գիտեն, վախենալու ենք սենց ստից բաներից։ Այս արհեստական գանգերը, արնը բան դրել են, գիտեն, պիտի հավատանք, որ իսկական է։ Ստե ինչ ա գրած, նայենք։ Նա այստեղ է։ Վայ, վայ, վայ։ Փախիր։ Վայ, լավ, հեսա արագ ելնեմ ու փախնեմ։ Է, ափսոս էր, է, ուղղակի։ 3 ժամ ոտով քայլ է եկե, հասել եմ էս գյուղ, որ սենց ստից բան ըլներ։ Լավ, ընդե հələ ներս ինչ-որ աստիճան էի, տեսեք, եկեք աստիճանով հələ բարձրանանք։ Ինչ էլ դժվար է էս աստիճանով բարձրանալ, ծուռը մրտիկ բան։ Ըհը, թռնենք ստե, հետո ստեղ, ու էս անձրև սկսվավ։ Լավ, ոչինչ, կսպասենք անձրևը կվերջանա, նոր կգնանք տուն։ Վայ, բայց ինչ դժվար է էս աստիճաններով բարձրանալը, ծուռը մրտիկ սաղ դրել են։ Լավ, հիմա էն մյուս կողմ պիտի գնանք, ըհը, սենց զգուշ աստիճաններով գնանք ու թռնենք ստեղ, ըհը, վсё, ինչ ա ստեղից երևում։ Ոչ մի բան է չի երևում։ Լավ, դե եկեք զգուշ իջնենք, սպասենք անձրևը կտրվի ու գնանք տուն։ Ուղղակի ափսոս, ես գիտեի ինչ որ կարգին բան կլինի։ Էնի 3 ժամ ոտով եկա, որ սենց ստից բան ըլներ, չնայած ես, ախ, լավ պրծա, ուղղակի ցավաց ոտս, էլ բան չեղավ։ Հա, ինչ էի ասում։ Հա, ես գալուց մտածում էի, որ գոնե մի քիչ վախենալու բան կլինի, էնի ստից բան ա ինչ որ։ Ես գիտեի, որ իսկականից չի կարող տենց բան ըլնի։ Բայց դե նավսյակի ասեցի գամ ստուգեմ։ Բայց ինչ է դժվար է էս աստիճանով բարձրանալը։ Ըհը, թռնենք ստեղ, ստեղ ու վերջինը։ Արա։ Ըհը, ըհը, давай, մի քիչ մնաց։ Давай, давай, давай։ Ըհը, ստե թռանք, մի հատ է ստե վերջին անգամ։ Давай, давай, ըհը, վերջապես։ Ժողովուրդ, էն ո՞վ ա։ Հələ նայեք, կայնած ա, ինձ ա նայում, են չեմ կարող հասկանամ։ Ժողովուրդ, էն ա։ Էս ուր կորավ։ Ժողովուրդ, փաստորեն ճիշտ էին ամեն ինչը գյուղի մասին ասում։ Լավ, դե եկեք հիմա զգուշ իջնեմ ու մանրից թռնենք էս գյուղից։ Ավելի ճիշտ սպասեմ անձրևը կտրվի, նոր գնամ երևի։ Ստե խելոք սպասեմ զգուշ։ Բայց լավ, հələ եկեք ելնենք նայենք, հդե կողերն ա, թե չէ։ Զգուշ ստեղից նայենք, նենց որ մեզ հանկարծ չտենա։ Հո էս յանը չի, չէ։ Մի հատ նայենք էս յանը զգուշ։ Լսեք։ Չէ, ստե չի, ժողովուրդ։ Հələ որ կարանք հանգիստ ըլնենք, կամ հələ կայնեք էս յաններն եմ, կարող ա ստեղ ա։ Եվ արա, հենա, ժողովուրդ, տեսաք։ Լավ, գե որ հələ մի հատ հավաքվի։ Լավ, հələ եկեք ելնենք էս վերևից նայենք, կտե ա հələ, թե գնացել ա։ Գնանք մտնենք տան մեջ, որ չթրջվենք։ Թե չէ ստե կռիշը ծակ ա, ինչ ա, ջուրը չռում ա վերևից։ Ըհը, զգուշ ելնենք ստեղով։ Ըհը, էս աստիճաններով գնանք էն մյուս կողմ։ Ըհը, սենց զգուշ անցնենք, թռնենք ստեղ, ըհը։ Ու հիմա զգուշ նայենք։ Հələ որ բան չեմ նկատում ես, ժողովուրդ։ Բա, երևի գնացել ա։ Եկեք զգուշ իջնենք, արագ գնանք մտնենք էն տան մեջ, թե չէ ստե թռչվա լրիվ, կսառեմ, թե չէ։ Ահա, զգուշ, ահ, օ, ինչ լավ է, էս աստիճանից բռնվա։ Լավ, դե եկեք արագ վազելով գնանք մտնենք տան մեջ։ Օրո, ժողովուրդ, տեսա՞ք կոյծակը, ուղիղ վրես էր խփում։ Լավ, դուռը բացենք, ըհը, մտանք։ Իսկ գյուղացիները տնես, որ գիտեն իրանց տան մոտ սենց բան կա, ոնց են հանգիստ քնում սենց։ Լավ, սա անձրևը կտրվի ու միանգամից արագ վազեմ մեր գյուղ։ Ճիշտ էին էլի ասում էս գյուղի մասին։ Լավ, սպասենք անձրևը մինչև կտրվի։ Արա, ժողովուրդ, կրակը, թռանք տնից։ Արա, սաղ լավա ա։ Լավ, բայց ո՞վ էր էսի անում, ո՞վ այս ամեն ինչը անում, ու ինչի համար։ Եկեք, լավ, ես թռա ստեղից, ժողովուրդ, ես թռա։ Ի՞նչ ա, ժողովուրդ, հերոբլինն ա, թե ինձ ա թվում։ Հələ սպասեք։ Չէ, ժողովուրդ, 100% հերոբլինն ա։ Լավ, բա ի՞նչ անեմ։ Լավ, դե ուրեմն եկեք գյուղի էն մյուս յանով գնամ, շրջանցեմ էս տարածքը ու անցնեմ, շրջանցեմ հերոբլինին ու անցնեմ։ Լավ, դե ես թռա։ Մնաց հետևիցս չգա, ժողովուրդ։ Ըհը, եկեք ստեղով անցնենք ու գնանք։ Հեսա շրջանցենք ստեղով և հերոբլին։ Մտածում էիր, որ ինձ կարա շրջանցես ու փախնես իմ մոտից։ Դու չարաչար սխալվում էիր։ Ի՞նչ ա քո ուզածը։ Ինչ որ ես ուզում եմ, ես դրան հասնում եմ։ Իսկ հիմա դու իմ հարցին պատասխանի, ստե ինչ գործ ունես։ Դե ես լիքը պատմություններ էի լսել էս գյուղի մասին, որոշեցի գամ տենամ իսկական ա, թե չէ։ Ու ոնց հասկացա, իսկական ա։ Էդ տեսնելը քո վրա շատ թանկ կնստի։ Այսինքն։ Այսինքն ես քեզ կսպանեմ։ Կարաս որ դու մի բան հաշվի չես առել, որ ես մենակ չեմ, իմ հետ են իմ հետևորդները, որոնք ինձ աննկարագրելի ուժ են տալիս։ Հա, ի դեպ, քո հետևորդների մասին, քեզ սպանելուց հետո ես քո ալիքը կջնջեմ։ Շատ շատերն են փորձել իմ ալիքը ջնջեն, բայց հələ ոչ մեկի մոտ էդի չի ստացվել։ Ուրեմն ես կլինեմ առաջինը։ Ժողովուրդ, եկեք գնանք, ես ձեզ մի հատ բան հեսա ցույց կտամ։ Ուրեմն ես ճիշտ եմ անում, երբ որ միշտ իմ հետ բրոնյա ու թուր եմ վերցնում, երբ սենց հեռու տեղեր եմ գնում, ու էս անգամը բացառություն չի։ Հələ նայեք, լրիվ նեզրիտիվի սետ։ Հեսա բրոնյան հագնեմ, թուրը վերցնեմ ու տենանք հիմա Խերոբրինը ինչ կասի։ Ժողովուրդ, էս ուր կորան կյանքերս։ Սաղ էդ Խերոբրինի գործերն են երևի։ Լավ, հələ գնանք մոտը։ Ես արդեն ստեղ եմ։ Էստեղ ես արդեն, ավելի լավ, էլ այդքան չեմ գնա հասնեմ գյուղ։ Վերջին խոսքդ ասա։ Խերոբրին, իմ վերջին խոսքը ասելուն հələ լիքը ժամանակ կա։ Ես երկար տարիների կյանք ունեմ դեռ առջևում։ Իսկ թե ինչիդ վրա ես դու տենց վստահ, որ կկարանաս ինձ սպանես, այդ իմ համար հարց ա։ Ժողովուրդ, նայեք, կյանքերս հետ եկան։ Հերոբրին, Հերոբրին, ժողովուրդ, էսի խի չի շարժվում։ Հերոբրին, Հերոբրին, վայ, էս խի, ախ, կայծակը խփեց։ Արդեն հասկացա խի չէր շարժվում, կայծակով ինձ էր խփում։ Լսի, ես քեզ հիմա վերջին հնարավորությունն եմ տալիս։ Ներողություն խնդրես, էս գյուղը լրիվ վերականգնես ու էլ սենց բաներ կյանքումդ չանես, պարզ ա։ Ու էդ ամեն ինչ անելու դեպքում ես քեզ չեմ սպանի։ Վերջ։ Ժողովուրդ, всё, ծուռ կրակեց, եկեք սպանենք սրան։ Սպասի, սպասի։ Ի՞նչ ա եղել, ներողություն ես խնդրում։ Ինչ միամիտ ես։ Ընտրի, հիմա քեզ սպանում եմ, թե ներողություն ես խնդրում։ Ես արդեն պատկերացնում եմ, թե ոնց եմ ջնջում քո ալիքը։ Դու իմ ալիքը երբեք էլ չես ջնջի։ Ըհը, վերջ, ժող ջան, սպանեցինք մենք Հերոբրինին։ Հիմա եկեք արագ գնանք գյուղ, փրկենք գյուղի ժիծիլներին, էդ լավաների մեջ չվառվեն։ Հեսա, ժող ջան, արդեն հասա գյուղ, եկեք դե ժիծիլներին գտնենք։ Ուր են, էս տան մեջ էլ եկեք նայենք արագ։ Տենանք ստե կա, չէ, ստե չկա ժիծիլ։ Եկեք հենա, հենա, հենա։ Ժիծիլ։ Ժիծիլ։ Էս ժիծիլն է չի խոսում, չեմ հասկանում։ Ժիծիլ։ Մտածում էիր սպանել ես ինձ։